Երևանի քաղաքապետ Հրաչյա Սարգսյանը հյուրընկալել է պաշտոնական այցով Երևանում գտնվող Եկատերինբուրգի քաղաքապետ Ալեքսեյ Արլովին։ Ընդլայնված կազմով հանդիպմանը մասնակցել են Երևանի քաղաքապետի առաջին տեղակալ Լևոն Հովանիսյանը, Երևանի ավականույմ քայլը խմբակցության ղեկավար Արմեն Գալջյանը, լույս խմբակցության ղեկավար Դավիթ Խաժակյանը։ Ողջունելով գործընկերոջը քաղաքապետ Հրաչյա Սարգսյանը կարևորել է կապերի ընդլայնումն ու ընդգծել Երևանի պատրաստակամությունը փոխգործակցության հաստատման ու զարգացման ծրագրերում։ Շնորհակալություն հայտնելով ջերմընդունելության համար Եկատերինբուրգի քաղաքապետ Ալեքսեյ Արլովն իր հերթին վստահություն է հայտնել, որ Երևանայցի շրջանակում կձևավորվի փոխշահավետ գործակցության լայն դաշտ։ Կողմերը մտքեր են փոխանակել նաև համատեղ նոր նախագծերի իրականացման հնարավորության շուրջ։ Երևանի և Եկատերինբուրգի քաղաքապետերը ստորագրել են Եկատերինբուրգի վարչակազմի և Երևանի քաղաքապետարանի միջև համագործակցություն հաստատելու մասին մտադրությունների ուշագիր, որը հնարավորություն կտա գործակցել և զարգացնել երկկողմ կապերը տեղական ինքնակառավարման, կրթության, մշակույթի, սպորտի, զբոսաշրջության, երիտասարդական նախագծերի, ինչպես նաև քաղաքային տնտեսության մի շարք այլ ոլորտներում։ Առաջին հանդիպումներ, մենք հուշագիր ստորագրեցինք մտադրությունների մասին, կարծում եմ մեր հարաբերությունները ավելի կխորանա։ Իհարկե բոլոր քաղաքներ ունեն իրենց առանձնահատկությունները, իրենց կարողությունները, և կարծում եմ քաղաքի խնդիրները հիմնական նույնն են, լուծումներն են իրարից տարբերվում, և վստահ եմ, որ այս համագործակցության շրջանակներում մենք հնարավորություն կունենանք իրարից սովորելու նոր հմտություններ, լուծումներ տալու, որը կարծում եմ կնպաստի մեր երկու քաղաքների զարգացմանը։ Это первый документ такого рода, который подписан между Екатеринбургом и Ереваном. Са երկու քաղաքների միջև ստորագրված առաջին փաստաթուղթն է, որը լայն հնարավորություն է տալիս գործակցել քաղաքային տնտեսության գրեթե բոլոր ոլորտներում։ Պատրաստ ենք մեր փորձը փոխանակել Երևանյան գործընկերների հետ, միաժամանակ որոշ ոլորտներում առկա նոր լուծումները տեղայնացնելով մեզ մոտ։ Հաշվի առնելով հատկապես տեղի ներդրումային հետաքրքրությունները, Երևանում ենք բավական մեծ և ընդլայնված պատվիրակությամբ, կշարժվենք առաջ, զարգացնելով մեր փոխգործակցությունը։ Հայաստանում կարմրուկի դեպքերն անհանգստացրել են քաղաքացիներին։ Ինչ տարածվածություն ունի, որքանով է վտանգավոր ու ինչպես պաշտպանվել։ Կարմրուկը սուր վիրուսային խիստ վարակիչ հիվանդություն է, այն փոխանցվում է օդակաթիլային ճանապարով։ 2007 թվականից Հայաստանի Հանրապետությունը համարվում է կարմրուկից էլիմինացված, այսինքն տեղային շրջանառություն չունեցող երկիր։ 2007 թվականին երկրում կատարվեց լայնածավալ զանգվածային պատվաստումներ կարմրուկի և կարմրախտի դեմ։ Մեր ցուցանիշներով առնվազն 1.5 միլիոն մարդ պատվաստվեց այդ երկու տարվա մեջ։ Ներկա օրերում գրանցվող կարմրուկի դեպքերը վերովի դեպքի հետ է կապված, և համաճարակաբանորեն մյուս դեպքերը կապված են հենց այդ դեպքի հետ։ Մենք այլ տարածում չենք ունեցել։ Գրանցված դեպքերի մեծ մասում արտերկրից եկած քաղաքացիները պատվաստված չեն եղել։ Բուժաշխատող Նունե Վարդանյանը ինֆեկցիոն հիվանդանոցից նոր է դուրս գրվել։ Հարբուխ, ալերգիա, հիվանդության սկզբնական փուլում չի էլ կասկածել, որ կարմրուկ է։ Մինչև 40 աստիճան ես ջերմել եմ, ու թուլությունը, ես անգամ չեմ կարողանում տեղից վեր կենալ, ու չորհազը, կոկորդային չորհազը, հետո արդեն ցանը դուրս տվեց։ Նախանշանների շրջանը կարող է տևել 4-ից 7 օր, որից հետո արդեն սկսում է ցանավորման շրջանը, այսինքն կարմրուկին բնորոշ տիպիկ, այսպես ասած, պաթոգնոմիկ ցանավորում է սկսում գլխից եւ պարանոցից սկսում է, հատկապես ականջների հետևի մասին, մասից եւ աշճանաբար տարածվում է ամբողջ մարմնով։ Կարմրուկի դեպքում բավականին լուրջ բարդություններ կարող են առաջանալ՝ ներառյալ թոքաբորբը, բավականին տարածված էնցեֆալիտ, այսինքն գլխուղեղի բորբոքումը, աչքերի վնասումը, ընդհուպ մինչեւ ճիշտ է հազվադեպ, բայց ընդհուպ մինչեւ կուրություն կարող է դա հասնել։ Կարմրուկի կանխարգելման միակ և արդյունավետ միջոցը պատվաստումն է, որն առաջին անգամ ներկայացվել է դեռևս 1963 թվականին։ Մեր երկրում պլանային պատվաստումն իրականացվում է 1 և 6 տարեկանում, մյուս տարիքային խմբերի համար կամավոր է։ Պատվաստումներն իրականացվում են Երևանի համայնքային ենթակայության բոլոր պոլիկլինիկաներում։ Կարմրուկի դեմ պատվաստումները երեխաները ստանում են ԿԿԽ պատվաստանյութի տեսքով, դա եռավակցինա է, այսինքն 3 հիվանդության դեմ՝ կարմրուկ, կարմրախտ և խոզուկ։ Հայաստանի Հանրապետության ազգային օրացույցի համաձայն
երեխաները ստանում են 1 տարեկանում և պլանավորվում է հաջորդ երկրորդ դեղաչափը 4-ից 6 տարեկան հասակում։ Ուժաշխատողները հենց առաջնահերթությունը այս պահին տալիս են այն երեխաներին, մինչև 18 տարեկան, որոնք իրենց դեղաչափը 6 տարեկանում չէին ստացել կամ 1 տարեկանում չէին ստացել, հրաժարվել էին ինչ-ինչ պատճառով։ 6 տարեկանի կարմրուկ կարմրախտ խոզուկն է, որ մի պուճուր ուշացել ենք մի ամսով, հեսա այսօր եկել ենք, որ ստանա պատվաստումները։ Մարդկության պատմությունը ընդհանրապես ցույց է տալիս, որ շատ հիվանդություններ կանխվել են հենց պատվաստանյութերը օգտագործելուց հետո, խելամիտ է, որպեսզի խուսափենք ավելորդ տարածումներից հիվանդության, պատվաստանյութ ստանալը։ Մարտի 3-ից Երևանյան ենթակայության պոլիկլինիկաները ոչ աշտանկային օրերին եւս հերթապահության ռեժիմ է սահմանվել եւ ամսի 3-ից մեր կազմակերպությունների կողմից կատարվել է ավելի քան 2600 պատվաստում։ Իրազեկումը պարբերաբար կատարում ենք, մշտական բնույթ է կրում եւ փաստնային է, որ պատվաստումը միակ կանխարգելիչ միջոցառումն է տվյալ հիվանդության դեպքում։ Կարմրուկի դեմ պատվաստումն իրականացվում է նաև ամիրյան 2 հասցեում առողջապահության նախարարության տեղակայաց հատուկ կետում։ Պատվաստումից հետո բժիշկները խորհուրդ են տալիս լինել ուշադիր ջերմելու կամ փոքր ցանի դեպքում, սակայն մինչ օրս հատուկ բարդություններ չեն գրանցվել։ Ու թեև երեխաների մոտ նույնիսկ վարակվելու դեպքում հիվանդությունն ավելի թեթև է ընթանում, նրանք կարող են վարակիչ լինել ռիսկային խմբերի համար, մինչև 1 տարեկան երեխաների, քրոնիկ հիվանդների ու հղիների։ Վակցինացիան 6% հավանականությամբ պաշտպանում է հիվանդության զարգացումից, լինում են որոշ տոկոս դեպքեր, երբ վակցինացված անձը, հատկապես առաջին դոզայից հետո կարող է զարգանալ հիվանդություն, բայց այս դեպքում հիվանդությունը շատ մեղմ է ընթանում, ի համեմատություն չպատվաստվածներին, իսկ երկրորդ դոզայի առկայության դեպքում հիվանդության զարգացումը պրակտիկորեն բացառվում է։ Հնարավոր ռիսկերից խուսափելու համար այս օրերին Երևանի հիմնական դպրոցներում ջերմաչափում է կատարվում։ Եթե ջերմաչափում են երեխան ունենում է ջերմություն, ապա ուղարկում ենք երեխաներին պոլիկլինիկա։ Որոշ քաղաքացիներ երբեմն հրաժարվում են պատվաստումներից, մինչդեռ կարմրուկի դեմ պատվաստումը ոչ միայն կարևոր է, այլև անհրաժեշտ հանրային առողջության համար, որպեսզի երկիրը շարունակի մնալ անվտանգ։ Ճիշտ կլինի մանկական տարիքում ինչքան կան այդ պատվաստումները, ժամանակին բոլորը տեղաչափերով ստանան նման, ասենք, խնդիրներից խուսափելու համար։ Այս համակարգում աշխատում եմ 30 եւ ավել տարիներ եւ համոզված եմ, որ պատվաստումները կյանքեր են փրկում։ Դիանա Կարապետյան, Արամ Դևրիկյան, Երևանի քաղաքապետարանի լրատվության վարչություն։ Ուր այցելել 2023-ին։ Միջազգային ամսագրերն այս տարվա լավագույն ուղություններից են համարում Երևանն ու Հայաստանը։ Չափանիշներից առաջնահերթը ուղիղ թռիչքներն են, ուտոմսերի գնային ճկուն և հասանելի քաղաքականությունը։ 2022 թիվը ունեցել ենք 1,665,000 զբոսաշրջիկ, անցյալ տարի 48%-ը մեր զբոսաշրջիկներից Ռուսաստանից են եկել, հունվարից 55% արդեն։ Հաշվի առնելով զբոսաշրջիկների հետաքրքրությունը, հունվարից մեկնարկեց Երևան, Սանկտ Պետերբուրգ և հակառակ ուղղությամբ նոր թռիչքը։ Այն իրականացնում է Հայաստանի ազգային ավիափոխադրող Flyarnan։ Նոր ուղիղ թռիչքի բացումը կայացել է Սանկտ Պետերբուրգում Երևանի քաղաքապետարանի ներկայացուցչության ջանքերով։ Առաջին չվերթը հանդիսավոր մեկնարկով էր։ Ереван, Пулково, Флайарна, первый рейс. Настало время разрезать эту ленту. Раз, два, три. Под аплодисменты давайте сделаем это.
Առաջարկված են ամենահարմար ու հասանելի գները, ինչը կհետաքրքրի մեծաթիվ զբոսաշրջիկների։ Մենք բավական մեծ աշխատանք տարանք այս ուղղությամբ։ Այն իրապես կարևոր ձեռքբերում է երկու քաղաքների համար էլ։ Վստահ եմ, որ նոր չվերթը էապես կնպաստի Երևանի ու Սանկտ Պետերբուրգի միջև զբոսաշրջության զարգացմանը։ Ակնկալում ենք երկարաժամկետու արդյունավետ փոխգործակցություն։ Այսօր ավիափոխադրողը սկսում է շաբաթական 3 անգամ թրիշկներ իրականացնել դեպի Երևան, միջազգային ամենահայտնի ուղություններից մեկը։ Սանկտ Պետերբուրգը մեզ համար շատ կարևոր ուղություն է, ինչպես գիտենք, այն մեծությամբ երկրորդ քաղաքն է Ռուսաստանի Դաշնությունում։ Նախկինում Երևանից թրիշկները բավականին քիչ էին, փոքր մրցակցություն և շատ հնարավորություններ։ Շաբաթվա 2 թրիշկները ամբողջապես ամրագրված են։ Այս ուղությունը գրավիչ է երկու կողմից, թե հայերի համար, որոնք մեկնում են Պետերբուրգ, և թե ռուսների, ովքեր այցելում են Հայաստան։ Սանկտ Պետերբուրգն ու Երևանը գործընկեր քաղաքներ են։ Գրեթե բոլոր ոլորտներում գործակցության շնորհիվ այսօր համատեղ նախագծեր են իրականացվում կրթության, մշակույթի և տուրիզմի զարգացման ուղղությամբ։ Երկու քաղաքների միջև նոր ուղիղ չվերթի բացումն իր հերթին կամրապնդի, կնդլայնի ու կակտիվացնի փոխգործակցությունը։ Թրիչքներն իրականացվում են Զվարթնոց և Պուլկովո օդանավակայաններից շաբաթը 3 անգամ։ Եթե ուղիղ թրիչկա մոտ երկրները, դա իրանց համար շատ հեշտ է լինում, որպես զբոսաշրջիկ, որ ուղղություն նաև որոշեն։ Այդ ուղղությունները մեզ բավականին կօգնի, որ նոր շուկա նաև բացվի։ Հայաստանը և մասնավորապես Երևանը թաքնված գանձ է։ Այստեղ արդեն ապրում եմ շուրջ 1 տարի և սիրահարված եմ քաղաքին, խոհանոցին, մարդկանց։ Կարծում եմ, սա մի վայր է, որին շատերը ծանոթ չեն կամ լավ չգիտեն։ Մեր թրիշկների աշխարհագրության ընկալման հետ կարողանանք խրախուսել ու խթանել տուրիզմի զարգացումը դեպի Հայաստան ու Երևան։ Հետաքրքիր երթուղիներ ու նոր բացահայտումներ։ Երևան-Սանկտ Պետերբուրգ ուղիղ թրիչքը նոր հնարավորությունների սկիզբ է դնում երկու քաղաքների համար էլ։ Հարգելի գործընկերներ, այսօր հրավիրել ենք արտահերթ գործակարգավարական նիստ և այս արտահերթ գործակարգավարական նիստին մի փոքր ելույթով կուզենամ հանդես գալ, դիմելով ոչ միայն Երևանի քաղաքապետարանի աշխատակազմին, այլ նաև մեր երևանցիներին։ Ես ուզում եմ հայտնել իմ հրաժարականի մասին, միևնույն ժամանակ հայտնելով, որ շարունակելու եմ լինել քաղաքական թիմի հետ, շարունակելու եմ աշխատել մեր պետության կայացման և զարգացման ուղղությամբ, ինչպես նաև նախկինում բոլորիդ հայտնի էր, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության Երևանի քաղաքապետի թեկնածուն պարոն Տիգրան Ավինյանն էր և ցուցակը գլխավորելու է պարոն Ավինյանը։ Հույս ունեմ, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը կստանա Երևանցու վստահության քվեն և հնարավորություն կունենանք շարունակել մեր համայնքի համար գերակա կարևոր ծրագրերը, որը մենք իրար հետ համատեղ սկսել ենք դեռ 2018 թվականից։ Իմ համոզմունքն է, որ 2023 թվականի ավարտից հետո համայնքը արդեն հնարավորություն կունենա իրականացնել ավելի մեծ ենթակառուցվածքային ծրագրեր, քանի որ ըստ էությամբ այն խնդիրները, որ ընթացիկ կային, հիմնականում մեծ մասամբ հաղթահարել ենք կամ մոտ ժամանակներս կհաղթահարենք։ Ինձ համար մեր մեծ պատիվ է եղել լինել Երևանի քաղաքապետ, ծառայել Երևանին, սիրել Երևանը, և կարծում եմ յուրաքանչյուրս կարող ենք մեր վարքով, մեր մտքով, մեր աշխատանքով, մեր պարտաճանաչ աշխատանքով կարող ենք ավելի լավը դարձնել։ Այս ծառայությունից հետո ես պատրաստվում եմ կրկին իմ գիտելիքների, հմտությունների, իմ կարողությունների շրջանակում ևս ծառայել Հայաստանի Հանրապետությանը։ Շնորհակալություն ձեզ բոլորիդ, շնորհակալություն ձեր կատարած աշխատանքի համար, այսպիսով գործակարգավարականն ավարտվեց։